Իշխանությունը զավթելու կոչեր հնչեցնելու կապակցությամբ Վազգեն Մանուկյանը ներգրավվել է որպես մեղադրյալ ԿԿ ՀՀ քնչական կոմիտեի ՀԿԳ քննության գլխավոր վարչությունում 12/02/2021 թվական եւ 20/02/2021 թվական ազատության հրապարակում անցկացված հանրահավաքների ժամանակ Վազգեն Մանուկյանի կողմից իշխանությունը զավթելու սահմանադրական կարգը բռնի տապալելու, բռնություն գործադրելու, հրապարակային կոչեր կատարելու առերևույթ դեպքերի արդիվ քննվող քրեական գործով որոշում է կայացվել Վազգեն Մանուկյանին ՀՀ քրեական օրենսգրքի 301-րդ հոդվածով իշխանությունը զավթելուն, տարածքային ողջականությունը խախտելուն կամ սահմանադրական կարգը բռնի տապալելուն ուղված հրապարակային կոչերը որպես մեղադրյալ ներգրավելու մասին։ Վազգեն Մանուկյանը ՀՀ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով ծանուցվել է 04/03/2021 թվական ժամը 11-ին որպես մեղադրյալ ներգրավելու մասին որոշման ծանոթացման եւ մեղադրանքի շուրջ հարցաքննության համար վարույթն իրականացնող մարմին ներկայացնելու անհրաժեշտության մասին։ Այս մասին առաջին լուրեր կետեյեմին հայտնեցին ՀՀ քնչական կոմիտեից։ Այսօր ավելի վաղ Հոյիդա անդամ Գեղամ Մանուկյանը հայրենիքի փրկության շարժման հանրահավաքի ժամանակ տեղեկացրել էր, որ ընդդիմության վարչապետի միասնական թեկնածու Վազգեն Մանուկյանն այսօր ԿԿ-ից ստացել է ծանուցագիր։ Այսօր էլ Մարտին Մեկյան, Մարտին Մեկյան անակնկալ է ժողերի հիշատակի օրնա։ Ի պաշտպանություն մեր ժողերի մենք այսօր պահանջում ենք Գարեգին քայի հրավերը։ Ի՞նչ է դելես որ։ Մի քիչ չի խառը։ Չէ, բայց մենք անկոտացրենք անել, այ տղա ջան, ի՞նչ խառը։ Եկեղեցի։ Ոչ հաց, տեսնենք վառել։ Այսօր իրա թաղումն է։ Հա։ Բայց չէ տարածում մտած քանի որ ունի Ռոբերտ Քոչարյան եւ Սարգսես Սարգսյանի համատեղ գործակցող ընկերն է դրա հավարածին ինքը չի կարող անտարբեր մնա եւ չի կարող հանդես գա սա է մեր պահանջը հրաժարականի տվեք ձեր հրաժարականը եւ հեռացեք դուք անելիք չունեք երբևիցե եկեղեցու եկեղեցին ժողովրդին է Եկեղեցին պատկանում է ժողովրդին, ոչ թե անձի սեպականություն, որ սեպականաս շնորել ես եւ ինչ ուզում ես անում ես։ Սա մեր կոչն է եւ սա շարունակալի է լինելու սա առաջի օրն է։ Ամեն օրը մեր ակցիաները կազմակերպելու ենք եւ մենք մեր գործողություններով հասնելու ենք մեր ուզածին եւ մեր նպատակին՝ իրա հրաժարականը, ասենք, դրդելու եւ հրաժարականը պահանջելու։ Շնորհակալություն։ Սայր, սայր, իմացակ ինչի համար ենք ստեղ, մի փոքր ցույց տվեցի, ընդհանուր ինչ եղել է, արդեն էր ագրողականը ցույց կտա, իմացանք, այս սղծուխ էր, դաժե նկարը վառելուց, դրանից ինչպես հոտ էր գալիս։ Սենց Գարեգինը այսօր իր թաղումն էր։ Ու մենք կազմակերպել ենք ակցիա իր հրաժարականի համար։ Խոսում եմ։ Ուզում ես խոսաս։ Չէ, չէ, չի կարելի, չէ։ Ես եկեք։ Բոլորը հեռու են կանգնել, ինչա Գարեգինով է, որ վախենը, ըհը, Գարեգինը արդեն ոստիկանները ուղարկել, որպեսի հավաքեն ակցիան, բայց մենք արդեն վերջացրել ենք, մենք արդեն վերջացրել ենք, մենք արդեն վերջացրել ենք, ասա ուշացակ, մեր ակցիան արդեն կատարվել է, ըհը, Ես էլ իրան թողեցինք հիշատակ Զիբլանոցում։ Մենք վերջացրել ենք։ Ուշացան միլիցեքը։ Էլ ինչ եք սկսում էլի։ Մեր լրագրող Թերեզանա, մեր մարտիկ հերոս,
ասացի դավթի ճոկատից։ Լուսանկարող է։ Անցած տարի Գորշ Գալիին առաջնորդա, Գորշ Գալիի առաջնորդին Երևան հրավիրողը, որպեսի վարչապետի վրա բիծ թողնի, որպեսի վարչապետի, վարչապետին ու կառավարությանը, որ իթեր թե այնքան քույլ է, որ Գորշ Գալիերը գալիս են Երևան, խունկի հոտը լավն է, փողոցեն ու եւ գնում, խունկը վարի հոտ քաշեն։ Միջդեր նրանց ինքն է հրավիրը եւ իրար հետ էլ մեկ անունն է։ Նա արժանի չէ, հողի, հետևաբար այրում է իրը։ Ամբողջ հայ ազգի համար ինքը մեռած է, որովհետև ոչինչ չարեց, 10 տարվա ընթացքում նա ոչինչ չարեց, նորից եմ կրկնում, ունեցել ենք պատերազմներ, ունեցել ենք 2008 թվականի մարտի 1, ունեցել ենք ՊՊՑ գնդի գրավում, ունեցել ենք քառորյա պատերազմ, եվ այս պահին էլ հայրենիքը բախտորոշ վիճակում է գտնվում, մենք չգիտենք ինչ հատեղի ունենում եւ վաղը ինչ կլինի, նա պիտի արտվազը հորդորեր երկու կողմերին խաղաղ բանակցությունների միջոցով կարգավորել հարցը, միջդեռ հրահրում է եւ քաղաքական խոր բաներով այնպես է սեղ տաճել նրանց հետ, նախկինների հետ, որ պահանջում է վարչապետի հրաժարականը, ամբողջ աշխարհի հոգևոր առաջնորդին եմ դիմում, ինչ իրավունքով է օծյալը զբաղվում քաղաքականությամբ եւ պահանջում վարչապետի հրաժարականը, երբևէ նա պատերազմել գերիներին թող թուրքերի հետ նկարվում է առաջնորդի հետ, թող գերիներին ուզի, թող գերիներին պահանջի, ինչ արել, ինչ միջոցներ ա ձեռնարկել, միլիոնները ծախսում ա եկեղեցի, առավոտի ծիրիկու ոստիկաններին հարել են փողոցն են գցել, այստեղ կռիվ անդեղ են, անդեղ հանրահավաք ա, կանոնակարգ եք ձեր, պահանջում ենք հրաժարականը, մենք չունենք հոգևոր առաջնորդ, պահանջում ենք Գարեգին Բ-ի հրաժարականը, 10 տարի առաջ ես եմ խոսել, 2 տարի առաջ ես եմ խոսել, հիմա նորից ես եմ ասում, ես մենակ չեմ, զգուշացնում եմ, ես մենակ չեմ, ստերից թող ու գնա սուսուփուս, խաշանոցը դարձրե եկեղեցին, մայրաթորը խաշանոցը հյուրանոցը սարքե, ընկերուհիների ա բերում, ծախումը, պահանջում ենք հրաժարականդ, Գարեգին, ինքնական հերացիք, հողին չարժանան, աս այսեն ծայրվելու ես, ես թափեմ, չէ ափսոս է, այդ խունկը լավն է, խունկը իրաննա, հայ դե էտ եմ ասում, իրաննա, իհարկե էտ եմ ասում, խունկը հողին չարժանան, աս հողին չարժանան, աս որ այս ազգի շարունակական լինելու, որ այս ազգի դես վիճակում ես հասցրել, հողին չարժանան, աս Այդ էլ ոստիկանների խաթր է դեր խոսքը։ Թո ինքը գա տանի, հա։ Իհարկե։ Այդ իրան նվեր։ Թաղում է, իրա թաղում է։